Անուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո, ամեն։ Քոհություն քեզի, ով դեր մեր աստվածը, որ քու ողորմությամբ մեզ արթնցուցիր մեր գիշերային հանգիստեն, մեր մտքերը եւս արթնցուր, դեր աստված, որպեսի քեզի տառնալով արդարություն գործեն, եւ մեր աչքերը տեսնեն քու փրկությունդ։ Թո աստվածությունդ քա եւ մեր մեջ բնագի, եւ ողորմությունդ հովանի եւ բահաբանը լա քեզի ծառայողներուն վրա, անոնց հետ մեզ քու ծառաներդ եւս արժանի իրե, որ քիշեր ծերեք եւ ամեն ժամ քու բազվիրաներուդ սիրովը բռնված, միշտ անոնց մասին խորհինք եւ գողությամբ պարավորենք քեզ Հայրը, որդին եւ Սուրբ Օգին, աժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից, ամեն։ Բարի լույս փառարոցների քույրեր, եղբայրներ, ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանից Արաքելական Եկեղեցիաց եղբայրության հոգեոր ամբիոնին անուններովը, եւ կփառապանենք իր Սուրբ անունը, մանավ այսօր Սուրբ եւ օրհնյալ գիրագի է։ Փառկուտանք, որ այս շաբաթալ Աստված մեզի ողորմեցավ, մեզի գյանք բարգեվեց, մեր գարիկները հոգաց, մեզի բահեց, մխիտարեց, քաշելրեց, եւ փորձություններ ադեմ մեր կողքին եղավ, որպեսի այս ժամանակավոր գյանքի թարնությունները հավատքով, հույսով եւ լավատեսությամբ դիմակրավենք Սուրբ Օգուն զորությամբ։ Այսօր պիտի շարունակենք ընթերցել հետևյալ խորակրով հատվածը. Աստծո բնակությունը մեր մեջ, եւ ահա դերը գայնեցավ անոր վրա, Ծննդոց 28:12-13։ Դերը ինք գանկնած էր սանդուղին գլուխը, հետաքրքրական իմաստը գբացահայտվի մեր դիմաց, եթե երբեք փորձենք այս հաստատումին հետ համեմատել մեր տիրոջ Հիսուսի խոսքը, որ ասավ Նաթանայելին. Վստահ եղեք, երկինքը կբացված պիտի տեսնեք, եւ Աստծո հրեշտակները, որոնք գելեն եւ գիչնեն մարդու որդին վերև։ Հագոբի տեսած երազին մեջ դերը կներգայանա գանկնած սանդուղին գլուխը, իսկ Հիսուս իր այս խոսքին մեջ ինքզին կներգայացնե գանկնած սանդուղին վարի բաժինը, ինչ ճշմարտություն կբացահայտե այս համեմատությունը։ Առաջին հերթին կբացահայտե, թե Հագոբին երազին մեջ հայտնված սանդուղին գլուխը գանկնած դերը նույն ինքն Քրիստոսն էր, իսկ երկրորդ կբացահայտե, որ Աստված այլևս սանդուղին գլուխը գանկնած չէ, լոգ երկնքի բնակիչը չէ, այլ վարն է, մեր մեջն է, մարտերացած եւ մարդոցս մեջ բնակող Աստվածն է։ Սանդուղին վերև գտնված Աստծո որդին ժամանակներու լրումին վարիչավ այդ սանդուղեն ու բնակություն հաստատեց իր ժողովրդին մեջ, ինչ որ անոր դրված Էմանուել, Աստված մեզ հետ, անունն իսկ ցույց կտա։ Շարնագելի է այս հատվածը։ Ուրեմն, Աստված Քրիստոսը եկավ Էմանուել ըլալու, այլ խոսքով մեր մեջ բնակելու, մեր հետ ըլալու։ Ամեն։ Թող թույլ տանք, որ Աստված միշտ մեր մեջ բնակի, մեր ուղեղին մեջ, մեր սրդին մեջ, մեր էության մեջ, մեր հոգին մեջ, մեր դրամատուրգիան մեջ։ Երբ Աստված ներգա է մեր էության մեջ, հոն ներգա է խաղաղությունը, հոն ներգա է հանգստությունը, հոն ներգա է ազնվությունը, հոն ներգա է քաղցրությունը, հոն ներգա է ներողամտությունը, հոն ներգա է խոնարհությունը, հոն ներգա է երջանկությունը։ Այսօր ինչպես որ ասինք օրհնյալ Սուրբ Կիրակի է,
Haduge aysorvan oro sovragan orçe. Hasarak ormçe aysor siener. Aysor Մենք բարդավորություն ունենք ամեն մեկ հայ քրիստոնյա, ամեն մեկ ստեղծված արարած ազոդուն երթալու, ազո ներգայության երթալու եւ այնտեղ իր երախտագիտությունը հայտնելու ամբողջ շաբթվան համար, ամեն մեկ ռոբեին համար, որ անցուցին անցնող շաբաթ եւ անշուշտ այն թեթև կամ մեծ Մեղքերը, որ կործեցինք, խոստովանելու համոզումով եւ զղջումով, զղջումը կարեւոր է, եւ հաղորդվել անոր Սուրբ Արյան եւ Մարմնին հետ, եւ այսպես թեթեվացած մեր մեղքերեն, անոր աստեղծություններեն եւ գամանքներեն ազատագրված վերադառնանք մեր բնակարանները եւ փոխանցենք աստվածային սերը եւ օրհնությունները մեր հարազատներուն։ Առանց ազդո մեր կյանքերը թժողք է սիրներ, որդև չարը 24 ժամ գուզե մեր կյանքերը թժողք է և կավոսի վերածել, բայց պարկ ազդո աստված մեզի հետ է, ինչպես Իսրայելի հետ է, Հագոբի հետն է, նույն խոստումը մեզի ադրված է, ցեզի կմաղթենք խաղաղ, աբահով, հանգիստ կիրակի սիրներ, Չվախնանք ոչ մեկ բան է։ Շատ բաները պիտի բադահին ազո խոսքի մեջ գրված է, մանավանդ արևելքի շրջանի մեջ։ Պատրաստ լինենք ամեն անակնկալներու դիմաց։ Խուժաբի չմատնվինք, շփոթ չստեղծվի մեր մեջ, այլ հավատքով եւ հույսով ասենք Աստված մեզի հետ է, միշտ եւ մինչեւ մեր վերջին շունչը։ Առողջություն կմաղթենք մեր բոլոր հիվանդներուն, բարի խաղաղ եւ օրհնյալ գիրակի ձեր բոլորին սերներ։